Ողջույն սիրելի բարեկամներ, Բարտեքստեր չկահաղորդաշարն է եւ հրավիրում եմ ձեզ ուսումնասիրելու եւս մեկ բարդ թեմա, որը կապված է գլխաշորի հետ։ Արդյոք Աստվածաշունչը կողմ է, որպիսի այսօր մարդիկ եկեղեցի մտնելիս իրենց գլուխը ինչ-որ ծածկոցով փակեն, թե ոչ։ Դրա հետ կապված հարցերը մենք քննարկենք Կարեն Պապյանի հետ։ Ողջույն Կարեն։ Ողջույն Զավեն։ Կարեն, այսօր մարդիկ ամեն գնով տարբեր եկեղեցիներում, երբ որ գնում ես, նույնիսկ հավատացյալ կարող է չլինի, բայց երբ որ եկեղեցական ինչ-որ մի կոթող է մտել, մտնում է, հետ-հետ դուրս են գալիս, այն ամենանուրբ սիրուն ձևերով ծաղկազարդ ծածկոցներ են, հա, դնում իրենց գլխներին, բայց այնպես, որ մազերը չքանդի եւ այլն, փորձում են, որպեսզի ինչ-որ մի օրենք պահեն, բայց որտեղ է այդ օրենքը գրած, որ պետք է հավատացյալը եկեղեցում գլուխը ծածկի, հատկապես կանայք։ Կա արդյոք այդպիսի բան։ Ուրեմն այդպիսի բան մարդիկ գտնում են Կորինթացի 11-րդ գլխի վերլուծության տակ, որը ամենքը յուրովի է վերլուծում, դրա համար են գտնում։ Ինչու՞, որովհետև թե չեմ կարծում նրանք անձամբ կարդացել են, տարածվել է։ Իրանք չգիտեն թե որտեից է դա։ Միգուցե այդպես էլ կա, որտեղ շատերը երբ որ փորձում են վերլուծել, համոզված ասում են, այստեղ պետք է լինի գլխաշոր, այն դեպքում որ գլխաշոր բառը նույնիսկ չկա այստեղ։ Այնտեղը որտեղից պետք է դա գտնել, այնտեղ էլ չկա։ Հա, այո։ Այսինքն գրված է գլուխը ծածկել բառը, բայց չգիտես ինչու շեշտը դրվում է գլուխը ծածկելու ուղակի գլխաշորի վրա, որ պետք է գլխաշոր գրի, առանց նայելու, որ այնտեղ ուրիշ կարևոր նշանակության մտքեր կա, ինչի վրա է Պողոսը շեշտը դնում, դրա վրա չեն մարդիկ նայում, այլ ինչ որ կամենում են տեսածնել։ Սա նման է այն ավանդության, որ նմանօրինակ օրենքներ են հնարել։ Երկրորդ օրինակ 14 գլխի առաջի համարում այդպիսի հետաքրքիր միտք կա, որ աչքերի մեջտեղը չքանդես։ Եվ մարդիկ որոշել են, որ խոսքը գնում է կանանց եւ ունքերը չպետք է քանդեն, ունքերը չպետք է քանդվի։ Առաջի համարում գրվածա, չէ՞, եւ ձեր աչքերի մեջտեղի մազերը չքանդեք։ Բայց ինչին է վերաբերվում, չեն խորանում։ Ավելի շուտ կարելի է հիշել, որ այստեղ տղամարդկանց է ասում։ Եվ ինչն է հետաքրքիր, ոչ մի կապ չունի ունքերի հետ, այլ մազապունջի հետ է կապված։ Եվ թաղման արարողության ժամանակ պետք է այդպես իրաց չպահեին։ Այսինքն մարդկանց պատվիրան է պետք, որպիսի գլխավոր աստվածաշնչից վերցնեն, ուշտան ասեն աստվածաշնչից է ու ժողովրդին հետաքրքիր է դա։ Բնականաբար մարդը ժողովուրդը սիրում է, մարդը շատ է սիրում, որ ճշմարտություն ես ասում, հետաքրքիր չի, բայց ինչ որ մի ձես ասես, այո, պետք է ականջը ծալած գնալ ինչ որ միտեղ, մեծ հաճույքով կծալեն։ Այո, ես մի օրինակ եմ բերեմ, օրինակ մարդիկ կան սուր գրքի վերլուծություն են փորձում անել եւ հայտնաբերում են, որ արյուն չպետք է ուտել, բայց իրանք հասկանում են արյուն չպետք է ներարկել, բայց այդ նույն մարդկանց, երբ որ ասում ես, պետք է 10 պատվիրանները պահել, ասում են մովսեսական 10 պատվիրանը դա անցած է։ Իսկ մովսեսական արյունը չի անցել, որը ընդհանրապես ներարկման հետ կապ չունի։ Եվ այդ նույն մարդիկ, երբ որ ասում ես 10 պատվիրան, ասում են անցած է, բայց այդ ում քանդելը չի անցել։ Այսինքն մարդը սիրում է մարդկային տար ունեցող ինչ-որ մի բան ներարկի, Աստծո խոսքից հանված, ինքը իրանից վերլուծություն չի դա, այսինքն էքզեգեզա չի, այլ այսեգեզա, ներմուծած գաղափարը հանում են ու ուրճացնում ու պահում։ Փորձենք ուսումնասիրել։ Փորձենք մինչ թույլտուր, մինչ 11-րդ գլուխը ներկայացնելը, մի փոքրիկ պատմական ակնարկ, որպեսզի հեշտ պատկերացնենք ինչին է վերաբերվում։ Պատմական ակնարկը պետք է հիշեցնեմ, որ Կորինթացիների եկեղեցու ավետարանչության սկիզբը նկարագրված է Գործ քառակելոս 18-րդ գլխում։ Եվ 18-րդ գլուխը, երբ որ մենք կարդում ենք, տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը այդպիսի քարոզներ անում էր, հատու գրված է 4-րդ համարում։
Խոսում էր ժողովարանում ամեն շաբաթ օր։ Սա ինչի եմ հատուկ շեշտում, որովհետև մենք Կորինթացից 11-րդ գլխում հանդիպելու ենք օրինակ եկեղեցի բառը, եւ ոչ միայն 11, 14-րդ գլխում ենք հանդիպելու եւ 15-րդում ենք հանդիպելու 16-ում եկեղեցի բառը, ես կուզեի, որ մենք մեզ համար ֆիքսենք ինչ է եկեղեցի եւ ինչ է ժողովարան, սինագոգա։ Եկեղեցին դա ժողովքն է, քահալ եբրայերեն բառից է առաջացել, սինագոգան ինքը հավաքման վայրն էր ներկայացնում։ Երբ որ մենք դա մեզ համար ֆիքսում ենք, կարևոր է։ Ինչու՞, որովհետև երբ որ ֆիքսում ենք, հասկանում ենք, որ որտեղ ինչ պետք է արվեր։ Սինագոգայում մարդիկ քարոզում էին։ Նրա մասին կարդացինք, չէ՞, ամեն շաբաթ օր 18 գլխի 4-րդ համարում, ամեն շաբաթ օր։ Եվ ում էր խոսում։ Հրյաներին, գրված այդպես, հույներին համոզում էր։ Հրյա, հույն։ Ովքեր են հրյաները, ովքեր են հույները։ Հրյան նաև, որ ծնունդով արդեն ոչ միայն հրյա է, այլ կրոնապես հրյա է, իսկ հույնը նաև, որ դեռ չի ընդունել հրեայությունը։ Այսինքն հրյան այստեղ պարտադիր չի, որ հասկանանք Աբրահամի սերունդից ծնված։ Հրեայությունը ընդունած մարդ։ Ես թեր 8-րդ գլխի 17-18 համարում նկարագրված է, որ երբ որ Պուրիմի դեպքերը պետք է լիներ, այդտեղ նկարագրվում է դեպքեր, որ ուզում են սպանել, այնտեղ մարդիկ հրեայություն էին ընդունում, հրեա էին դառնում։ Այսինքն հույնը նրանք են, ովքեր հաճախում են սինագոգե, այսինքն ժողովարան, բայց դեռ չեն ընդունել հրեայությունը։ Սա կարևոր է, որ մեզ համար ֆիքսենք, ովքեր էին ժողովարաններում հավաքված, հրյաներ, հույներ, ու որտեղ է խոսում ժողովարանում։ Մի կարևոր պահ էլ պետք է մեզ համար ֆիքսենք, որ Սուրբ Գիրքը նկարագրում է հռոմեական ներողություն, Գործ քառակելոց 15-րդ գլխի 21 համարում, որ հատուկ խոսք է ասում Հակոբոսը քրիստոնյաների մասին, որոնք հեթանոսներից գալիս են։ Հեթանոս բառն էլ էթնոս բառն է, ուրեմն զավեն։ Էթնոսը մենք շատ անգամ հեթանոս ենք թարգմանում, տպավորությունը, որ նրանք կրապաշտ են։ Չէ, Սուրբ Գրքում հեթանոսը միշտ չի, որ նշանակում է կրապաշտ։ Սա ազգեր բառն է։ Ազգերից մենք հիմա կարդանք 15-րդ գլխի 20-21 համարը, սա շատ կարևոր է, որ նամակը ուղղվում է բոլոր այն մարդկանց, ովքեր հեթանոսությունից գալիս են, այսինքն ազգերից գալիս են, ու առանց թլպատվելու, այսինքն հրեայություն ժողովարան ու սինագոգայում չեն ընդունում, բայց քրիստոնյա են դառնում, այսինքն հոգևոր հրեա են դառնում սրտի թլպատությունով, ու ինչա գրված, բայց որ թուղթ գրվի նրանց, որ ետ քաշվեն կուրքերի պղծությունից, պորնկությունից, խեղդվածից, արյունից, որովհետև Մովսեսն առաջի դարերից հետո ամեն քաղաքներում իրան քարոզիչներն ունի եւ ժողովարանների մեջ ամեն շաբաթ օր կարդացվում է։ Սա շատ կարևոր է, որ այդ նույն ավանդությունը տեսնում ենք Կորինթացիներին, Կորինթացիներ եկեղեցում։ Ավելի շուտ Կորինթացիների ժողովարանում է տեղի ունենում։ Հիմա, ուրեմն, որտեղ են հավաքում քրիստոնյաները, հավաքվում են նույն վայրում, որտեղ եւ հրեաներն են հավաքվում, եւ հույները, որ ուզում են հրեա դառնան, եւ ազգերից այն մարդիկ, որոնք եկել են, բայց չեն ուզում հրեա դառնան թլպատվելով, այլ ուզում են հրեա դառնան առանց թլպատվելով։ Հիմա սա ֆիքսելու համար եմ ասում, կարդում ենք 18 գլխի 5 համար, 6 համարն էլ, եւ երբ որ նրանք հակառակում էին, հայոյում էին, հանդերձները թոթապես եւ ասաց. «Ձեր արյունը, ձեր գլուխը ես անպարտ եմ, այսուհետեւ ազգերին եմ գնում»։ Ստեղ գրված է հեթանոսներին, այլ ազգերին։ Տեսնանք ովքեր են այդ ազգերը։ Գրված է. «Եվ այնտեղից գնաց, մտավ մեկի տուն, որի անունը Հուստոս էր, մի աստվածապաշտ մարդ, որը նրա տունը ժողովարանի, այսինքն սինագոգայի կից էր»։ Սա հստակ գրված է։
Ուրեմն Կորինթացիների եկեղեցում էլ էր նույնը, որ նամակի մասն եմ ասում, ինչ որ ստեղ է գրված, որտեղ սա է հիմքը, ինչ է եղել Կորինթոսում, ստեղից է Կորինթոսում ձևավորվել։ Հետո մենք կարդում ենք Կորինթացիների 10-րդ գլխում մի հետաքրքիր խոսք, 31 համարը, ուրեմն թե ուտեք, թե խմեք, թե ինչ գործ էլ որ անեք, ամեն բան Աստծո փառքի համար արեք, առանց գայթակղություն տալու եղեք հրյաներին, արդեն հասկանում ենք, չէ, խոսքը գնում է ժողովարանի մեջ գտնվող հրյաներին, հույներին, այսինքն նրանք, որ դեռ չեն դարել հրյա, բայց աստվածավախ են, և Աստծո եկեղեցու։ Սա էլ նրանք են, ովքեր Քրիստոսին ընդունել են, դրա մեջ կարա մտնի և հեթանոսությունից, այսինքն ազգերից եկածը, բայց չի թլպատվել, և հրյաներ, որոնք Քրիստոսին ընդունել են։ Աստծո եկեղեցին Քրիստոսին ընդունածների մասն է, Աստծո ժողովքը։ Սա շատ կարևոր է, որպեսզի մեզ համար ֆիքսենք։ Ինչու՞։ Այդպիսի հայտակրկիր հարց պետք է ծակի բոլորի մոտ, ինչի եմ այդքան ասում, որովհետև այստեղ հավաքվածները ժողովարանում բոլորը օրենքի գիրքը կարդում էին, և այնտեղ ավանդությունները ձևավորված էր, ինչպես որ Իսրայելում կար, հրեություն գոյություն ուներ, այսինքն նոր եկած մարդիկ տեսնում էին այն ինչը, որ ավանդություն կար, և ինչ ենք տեսնում, հրեա կանայք հենց որ ամուսնանում էին, քող էին գցում իրանց գլխին։ Այդպիսի մի համար ներկայացնեմ ու գնանք առաջ երևի։ Ծննդոց 24-րդ գլուխ, խնդրեմ պատրաստիր դու կարդալ, Զավեն, 24-րդ գլուխ, 64 համարից։ Եվ Ռեբեկան իր աչքերը բարձացրեց և Իսահակին տեսավ և ուխտից իջավ։ Եվ ասես ծառային այդ մարդը ով է, որ դաշտում մեր առաջն է գալիս։ Եվ ծառան ասես, նա իմ տերն է, և նա քողն առավ և ծածկվեց։ Մենք այստեղ պարզ տեսնում ենք, որ կանայք հենց պետք է, որ ամուսնանային, քող էին գցում։ Ծառայի մոտ նա քողը չէր գցել, ամուսնու մոտ քողը գցում էր։ Ինչի խորհրդանիշ էր այն ժամանակների ավանության համաձայն, այդ խորհրդանիշը այդպիսին էր, որ ինքը գլխի տեր ունի, այսինքն ամուսնացած է։ Մի համար էլ թվոցից կարդանք, խնդրեմ բացիր, թվոց 5-րդ գլուխ 18 համար։ Այստեղ խոսքը գնում է այն թեմայի հետ կապված, որ եթե մի կնոջ վրա ամուսինը կասկածանք ունի, բերում է քահանայի մոտ, և քահանան Եհովայի առաջին կանգնեցնե կինը, և կնոջ գլուխը բանա, և հիշատակին նվերը նախանձավորության նվերը նրա ձեռքին դնի։ Ուրեմն, սա պարծուց է տալիս, որ հրեա կանայք միշտ քող էին գցում, ամեն օր էին քողը գցում, որպես նշան, որ իրենք ամուսնացած էին։ Այսինքն ոչ միայն եկեղեցի մտնելիս, սինագոգ մտնելիս, այլ ամեն օր։ Այսինքն ոչ միայն ժողովարա մտնելուց, այլ ամեն օր։ Հետևաբար հիմա հարց է առաջանում այդ դեպքում, եթե Պողոսը նկատի ուներ քողը, այդ դեպքում Պողոսը չգիտեր, որ քողը միշտ գլխին է, ինչի ասում, աղոթելիս թող քողը գլխին գցած լինի։ Շատ ճիշտ նկատում, այսինքն ինչու պետք է հատուկ մենակ աղոթք չէ, աղոթքի ժամանակ քողի վրա եւս մեկ բան էին գցում, բնականաբար ոչ, հիմա խնդիրը նրանում է, ինչու հենց աղոթք, ինչու եւ մարգարեություն։ Շատ բարդ է այդ հարցի պատասխան, ուղղակի այդպես եմ տեսնում, որ ասենք հասկանում են, թե քուզի չքան է բարդինի, հասկանում ենք այդ հասարակ ծածկոցի մասին չի խոսքը, որ ամեն օր կրում է իմաստը, եթե ասի նորից կրի, բնական ցանում դնում ամ իկոմ, հենց աղոթումը նորից դնում է գլխի։ Շատ ճիշտ նկատեցի, եւ հատուկ շեշտվածը, աղոթքը դա նա է, որ Աստծուն հետ խոսում ես, մարգարեությունը նա է, որ Աստծուն դու ստանում ես։ Կարծես թե սա է ուզում ցույց տա, որ դու Աստծո առաջ, երբ որ տալ առնել կա, դու քեզ ոնց ես պահում։ Խոսքը քողի վերաբերյալ չի, հիմա ինչի եմ դա հատուկ շեշտում։ Եթե այն նկատի ունենա, որ հանկարծ այդ ժամանակը չհանի, իսկ ինչու մենակ աղոթքի եւ մարգարեության ժամանակ, այսինքն երբ որ կինը հանկարծ այդ ժամանակ չհանես, դա շատ կինը մտնում է եկեղեցի, կամ այսօրվա օրը ոք եմ ասում, կամ այսօր սխալ են մեկնում, դա պարզ ասում ենք, որ կապ չունի, ժողովարան է մտնում, ամեն օր պիտի դնես որպես ամուսնության նշան, այն ով այն մարդով եկեղեցի մտնում քողով,
պատրաստենի ամեն օր գլխին կողտնի։ Եթե պատրաստ չի, եւ եթե ամուսնացած չի, ամուսնանա։ Եթե ամուսնացած չի, ամուսնանա։ Հա։ Դրա հետ կապ չունի, բայց եթե նայենք լուրջ իմաստը, այդ դեպքում մի գուցե նկատի ունի, հանկարծ է ժամանակը չհանես։ Հիմա փորձեմ դրա հասարակություն կար հանում էին։ Այո, կարող էր այդպիսի սովորություններ եւ կար այդպիսի սովորություններ, որ հանում էին, բայց ինչու հենց միայն այդ երկուսի ժամանակ։ Դրանք հարցել են։ Եթե այսինքն դու մտել ես ժողովարան, գլխիցդ հանածա, օ՜, ես աղոտք եմ անելու։ Գցում եմ գլխիս, վայ, ես բանը, օտար լեզվի պարգևս եմ օգտագործում, հիմա պետք է աղոթեմ, գցում եմ, իսկ երբ որ դու ուրիշ բանով ես զբաղված, քարոզ ես անում, չէ։ Քարոզ չէ, մարգարյանալու գցում ես, ուսուցիչ չէ, չի համապատասխանում։ Սապատարը դբրոցի ուսուցիչ ես, կարաս հանաս։ Հա, տղամարդուն էլա, չէ նույն բաները հատուկ շեշտում։ Մենակ կնոջը չնայենք, առաջինը տղամարդու մասին ասում։ Մենք միշտ նայում ենք, որ սա կնոջն է վերաբերվում, բայց մոռանում ենք, որ առաջինը սկսում է տղամարդուց։ Որտե ասում, որ տղամարդը պետք է գրի։ Հիմա սրա մասին էլ եմ ես ներկայացնում։ Ուրեմն Կիսույ Ռոշը ընդհանրապես կանանց այդ կրման պարագաները, այդպես է կոչվում Կիսույ Ռոշ։ Հիմա տղամարդկանց հետ Թալիթ է կոչվում, ասեմ ավելին, որ տղամարդիկ ունեին այդպիսի ավանդություն, որ կրում էին։ Սուրբ գրքում կարդում ենք Եզեկելի Մարգարեության 44-րդ գլխի 18 համարը։ Կտավի ապարոշներ պիտի լինեն նրանց գլխին և կտավի վարտիքներ նրանց երանգների վրա, քրտնեցնող գոտի պիտի չկապեն։ Մի ուրիշ համար։ Երբ որ դուրս են գալիս, պիտի հանեն դրանք։ Ահա, նկատում եմ։ Որոնցով պաշտոն են մատուցում։ Իսկ երբ որ մտնում են Սուրբ Սենյակ, հագնեն գլխներին դրանք։ Սա քահանաներն էր վերաբերում, մի համար։ Այսինքն հակառակը, նախկինում տղամարդիկ պետք է եկեղեցի մտնեն իսկ։ Տղամարդիկ էլ կրում էին։ Կարդում ենք 39:28-ը Ելից։ Ելից 39:28-ը։ Եվ խոյրը բարակ քթանից և գլխարկի ապարոշները, էլի այդ ապարոշ բառն է, բարակ քթանից և կտավեղենի անդրավարտիկներ մանած բարակ քթանից։ Այո, սա մի հատ պարզ օրինակ է, որ տղամարդիկ հատկապես օրենքի մեջ շեշտված են ծառայության մասին։ Տաճարական ծառայության մասին է։ Հիմա մի ուրիշ ավանդություն էլ կար, կար այդպիսի մի հագուստ, որը մենք կարդում ենք, օրինակ 11-րդ գլխի, առաջ կորընթացից 11-րդ գլխի, մի վարկյան, 15 համարը։ Բայց եթե կինը երկար մազեր ունի, այն փառք է նրան, որովհետև երկար մազերը հագուստի տեղ է տրված նրան։ Այստեղ օգտագործված հագուստ բառը մենք հետագայում հանդիպում ենք տարբեր տեղեր եւ իր նշանակությամբ մենք հանդիպում ենք այդպիսի մի հետաքրքիր նշանակության, որը արտաքին հագուստն էր։ Այդ արտաքին հագուստը տղամարդիկ այդպես էին օգտագործում, ցերեկը իրանց վրա էին գցում, գլուխն էին ծածկում, երբ որ առավոտյան աղոթք էր լինում, երեկոյան վրաներն էին գցում որպես ազիալ, այդպես կարող էին օգտագործել։ Կամ երբ հոշիեր դրանով ծածկվում էին, նույնիսկ շատերը դա բեռ կրելու համար էին օգտագործում, բայց ինչ որ է, այդպիսի մի հագուստ նրան կրում էին։ Տեր Հիսուսն էլ էր այդպիսի հագուստ կրում։ Այդ հագուստը, որ իրենք կրում էին, սա սովորական ինչ-որ մի բաներ չուներ։ Այսպես երևի գցում էին ամբողջ մարմինի վրա, հա, շալի տեսքով։ Շալի տեսքով, բայց շատ ինքը հանդերձ էր, ինքը արտաքին։ Այդ հանդերձի վրա կար ծոպեր։ Հիմա էլ կան։ Այո, ծոպերը, կուզեի կարդալ մի քանի համար, որտեղ էր ծոպերի մասին նկարագրված, մի վարկյան։ Այդ ծոպերը ինչ են մեզ տալու։ Ինչ են տալիս։ Ուղղակի տղամարդու, որ նույնպես կրում էր։ Հա, դա հասկանալի էր, ընդունեցինք դա։ Ես չէ, սա այնտեղ կարդացին քահանա տղամարդիկ, որ կրում էին։ Այստեղ կարդում ենք, որ սովորական տղամարդիկ։ Հա, սովորական տղամարդիկ։ Կարող ենք ուղղակի հիշատակել համարներ, մարդը կարող է ինքը բացել կարդալ։ Թվոց 15:38-39 համարը, 22 գլխի
երկրորդ օրինաս 12 համարը, հատուկ ներկայացված է թվով 15-րդ գլխում, որ սա այդ ծոպերն հիշողություն պետք է տար, որ ինքը կապույտ գույնի պետք է լիներ, ինքը հավատքի մեջ պետք է մնա, արդարության մեջ պետք է մնա։ Այդ, այո, այդպիսի ծոպերով հակուստ ինքը կրել է Տեր Հիսուսը, Մաթեոս 9-րդ գլխի 20 համարում են կարդում, երբ որ կինը մոտենում է, որպեսի բժշկվի, ասում են միայն այդ հանդերձի ծայրին կպնե, այստեղ օգտագործված բառը, կրասպեդոն բառը, կրասպեդոնը, ինքը 70-ական թարգմանության մեջ ծոպերի նշանակությամբ է օգտագործված. Այսինքն կպնում է Տեր Հիսուսի այդ ծոպերին և բժշկվում է։ Մաթեոս 14-ի 36 համարում ենք կարդում, այդ դեպքը նորից նկարագրված է, արդեն որ մարդիկ ուզում էին կպնել նրա հագուստի ծայրին, հա, խնդրեմ, Մաթեոս 14-ի 36-ը կարդա։ Եվ նրան աղաչում էին, որ միայն նրա հանդերձի ծայրին դիպչեն, և նրանք, որ դիպան, փրկվեց։ Այդ հանդերձի ծայրը այդ ծոպն էր, որը բնականաբար Տեր Հիսուսը հանդերձ օգտագործում էր, որ ծածկվելու գլուխը, ծածկվում էր գլուխը, և մի համար էր 23-րդ գլուխ, Մաթեոս 5 համար, իրենց բոլոր գործերն անում են մարդկանց երևելու համար, իրենց գրապանակները լայնացնում են, և իրենց հանդերձի քղանցքները մեծացնում։ Այս հանդերձի քղանցքը, այդ ծոպերը, ինչքան մեծ էին անում, ուզում էին ցտան այդքան արդարեն, դեր ասում են իմաց չունի էլի, ասելա այսքան լայնացող էին։ Այդ տալիթը իրենք մարդիկ օգտագործում էին, տղամարդիկ, նույնպես ժողովարանում, այսինքն կանայք մշտապես էին կրում գլխաշոր, տղամարդիկ երբ որ աղոտք պետք է անեին, հատուկ դա կա միջև հիմ օրս էր պահպանում է, ծառայություն պետք է անեին քահանաները, գցում էին իրաց գլխի վրա, սա հենց այնպես չասեցի։ Իսկ ամենօրյա կյանքում, ամենօրյա կյանքում արևի տակ դուրս գալուց ծածկում էին գլուխները։ Բարի, այո, հիմա այսքանը լսեցինք, ինչ գնանք ուզի ասել ձեր մեկնությունը։ Այո, հիմա գնանք մեկնությունը տեսնենք։ Մեկնությունը ասելուց առաջ մի նշույլ էլ պետք է ասենք, որտեղ այստեղ հատուկ շեշտված էր, որ տղամարդը երկար մազեր չունի բնության մեջ, կանայք ունեն։ Պետք է հիշենք, որ կորնթացիների եկեղեցում ծառայության ժամանակ Պողոս առաքյալը երկար մազերով է եղել։ Այո, ես համոզված եմ, որ շատ շատերը հիմա ինձ ուրիշ ձևով կնայեն, որ ես ինչ ա ասում, չէ, ես օտար բան չեմ ասում, դրա մասին գրված է 18-րդ գլխում Գործ քառակելոց, 18-րդ համար, նա ուխտեր կապել, խնդրեմ, ուխտի մասին օրենքները գրված են թվոց 6-րդ գլխում։ Այսինքն ուխտավորը չպետք է մազերը կտրեր։ Այո, ճածիլ էր գրված է, խուզեր, խուզեր, խնդրեմ, կարդա։ Այսինքն նա երկարում էր այնքան ժամանակ, ինչքան որ կապել էր նվազագույնը 1 ամիս, ամենաքիչ ուխտը 1 ամիս էր, խնդրեմ, կարդա։ 1 ամսում շատ չէր երկարի, բայց այնտեղ կային, օրինակ Հովհաննես Մկրտիչը, պատկերացնում ենք ինչքան երկար կլիներ մազերը, Սամսոնը, Սամվել Մարգարեն, ուխտավորներ, որ երկար տարիներով, այո, 18-ը, և Պողոսը տակավին շատ օրեր մնալուց հետո եղբայրներից հրաժարվելով նավով գնում էր դեպի Սիրիա, և Պրիսկիլան և Ակյուղասը նրա հետ կենքարայում գլուխը խուզեց, որ ուխտ ուներ, իսկ Պողոսը ինչքան ժամանակ ուխտ ուներ, չկա գրված, բայց նվազագույնը 1 ամիս, խնդիրը նրանում է, պարզ տեսնում ենք, որ Պողոսը ուխտ էր պահում, տղամարդու մազերը երկարացնելու դեմ չի կարող Պողոսը խոսացած լինի, որովհետև ինքը հրյա լինելով կգայթակղեցներ ժողովարանում գտնվող հրյաներին, երբ որ ասեր պետք է տղամարդը ընդհանրապես գլուխը չծածկի, ինչպես հասկանանք տղամարդը գլուխը չծածկի, հիմա գնանք բախարակեր ուխտավորներին, այո, դե գնանք 11-րդ գլուխի մեջ, բարի, 11-րդ գլուխ, գլխավոր համարներից մեկը 3-րդ համարն է,
Բայց կամենում եմ, որ դուք գիտենաք, թե ամեն մարդի գլուխը Քրիստոսն է, կնկա գլուխը մարդ է, և Քրիստոսի գլուխը Աստված։ Այստեղ հստակ գրված է, որ տղամարդն է գլուխ ունի։ Եվ այդ գլուխը Քրիստոսն է։ Եվ տղամարդը ուրիշ գլուխ չի կարող ունենալ։ Իսկ եթե տղամարդը գլուխ չունի, այսինքն Քրիստոս չունի, նա ինչ է անում։ Կարելի այդպես եզրակացնել, որ ինքը դες ոչ թե եզրակացել, այլ համոզված ասել։ Կարդում ենք մի վարկյան, հենց 4-րդ համարը։ Ամեն մարդ, երբ որ աղոթքի անում կամ մարգարի անում, եւ գլուխը ծածկած ունենա, անպատիվ է անում իր գլուխը։ Ամեն մարդ ամուսնացած, այո, ինչ բառ է այստեղ։ Այստեղ շատերը վիճում են, թե սա ընդհանրապես տղամարդկանց է վերաբերում, թե ամուսնացած կինու տղամարդկանց է վերաբերում, իրականում ամբողջ Կորինթացիների գիրքը ուսումնասիրելու ժամանակ տեսնում ենք, որ խոսքը գնում է ընտանիքի մասին։ Որտեղ գլուխ հասկացողություն, երբ որ օգտագործում է Պողոս առաքյալը, Եփեսասից 5-րդ գլխում է օգտագործում, որ այնտեղ ասում է, որ կինը պետք է հնազանդվի իր ամուսնուն, որտեղ տղամարդը իր գլուխն է, ինչպես Քրիստոսը եկեղեցու գլուխն է։ Այդ գաղափարը Կողոսացիների 3-րդ գլխում ենք հանդիպում, որ կնոջ գլուխը տղամարդն է։ Այսինքն գլխի գաղափարը շատ տեղերում ենք հանդիպում ընտանեկան դերերի մեջ։ Այո, ընտանեկան դերերի մեջ։ Եվ հիմա դառնում է այդպես, եթե տղամարդը գալիս է ժողովարան ու ինքը խնդրի առաջ է կանգնած, ինքը նորմալ քրիստոնյա չի, գլուխ չունի, Քրիստոս չունի, կամ ինչ որ մեկն է իրեն ղեկավարում, օրինակ կինը, չէ, չզարմանանք, հիշում ենք այդպիսի հետաքրքիր դեպք, Եվան Ադամին ինչ ասավ, քանի որ քո կնոջը լսեցիր, մաստե արգելումա, որպիսի եկեղեցում ոչ թե մենակ եկեղեցում աղոտ, այսինքն խնդիրը նրանում է, այստեղ խոսքը նրան է վերաբերում, որ դու երբ որ գալիս ես Աստծո առաջ տալու առնելու, դու պետք է հիշես ոչ թե այդ պարգևները, որ ես լավ եմ այս պահին Աստծո առաջ կարող եմ կանգնել, այլ դու հասկանաս, դու ինչ կարգավիճակում ես գտնվում քո առօրյա ընտանեկան կյանքում։ Ինչու եմ դա հատուկ շեշտում։ Ինչ խնդիր կար։ Ինչ խնդիր կար։ Մի քիչ է կանայք սկսել են մարտիուտի կապակցությամբ իրանքներ պաշտպանել։ Մենք գիտենք, չէ, մարտիուտը Պուրիմ տոնի հետակապված ազատության, դրա հետ են կապում, եւ այո, այդպիսի մի հետաքրքիր ազատություն են ազատ են։ Բայց Պողոսի խոսքերը շատ անգամ իրանք սխալ փորձել մեկնաբանել, որովհետեւ Պողոսը Գալատացիս 3:28-ում ասում է, Հիսուսը Քրիստոսում չկա ոչ կին, ոչ տղամարդ, ոչ հրեա, ոչ հույն, բայց ինչ նկատի ուներ Պողոսը, որ փրկությունը բոլորին հասանելի է։ Բայց իսկ այստեղ ինչ նկատի ունի Պողոսը, որ ընտանիքը ասում է, ասել որ կին դու տեղ ունես։ Այո, կին դու տեղումդ պետք է մնաս։ Դա միչև հիմա կա, միչև հիմա չի փոխվի, երբեք չի փոխվի։ Այսինքն տղամարդը իր դերը ունի, կինը չհպարտանա և չսկսի իր վրա վերցնել տան քահանայությունը։ Այո, մի համար եմ ես հիմա կարդում Եսայայից, սա շատ հետաքրքիր մի պահ կա, երբ որ Իսրայելի ժողովուրդը պետք է քայքայման գնար ու ոչնչանար, Աստված դուրս էր եկել Իսրայելի ժողովրդի դեմ, ինչա թույլ տալիս, որ Իսրայելի ժողովրդի կյանքում տեղի ունենա։ Խնդրեմ, Եսայա, Եսայա 3-րդ գլուխ 12 համարը կարդա։ Իմ ժողովրդի վրա բռնացողները երեխաներ են, եւ կնիկներ են իշխում նրա վրա, ով իմ ժողովուրդ, քո առաջնորդները մոլորեցուցիչներ են, եւ նրանք քո շավիղների ճանապարը խանգարել են։ Ուրեմն, մենք տեսնում ենք, որ չի համաձայնվում Սուրբ Գիրքը ներկայացնում, որ Աստված չի համաձայնում այդպիսի կարգ ու կանոնի։ Կինը իր տեղում պետք է լինի, տղամարդը իր տեղում։ Սա Աստծո սկզբունքն է իր տեղում։ Մենք հիմա, երբ որ կարդում ենք այս համարներում, ինչ ենք տեսնում։ 7 համարում, սակայն մարդին պետք չէ, որ իր գլուխը ածել է, որտեղ Աստծո
պատկերը եւ փառքն է, բայց կինը մարդի փառքն է։ Քանզի ոչ թե մարդն է կնկանից, այլ կինը մարդից, որտեղ ոչ թե մարդը կնկա համար ստեղծվեցավ, այլ կինը մարդի համար։ Ուզենք թե չուզենք, դա պետք է ընկալենք, ընդունենք։ Սա նրա համար չէ, որ կնոջը ինչ որ նվաստացնում է։ Չէ, ամեն մեկը իր դերում։ Հիմա երբ որ նկարագրված է, որ Քրիստոսը պետք է հնազանդվի Աստծուն, դա չի նվաստացնում Քրիստոսի։ Նա էությամբ մնում է էլի Աստված, Քրիստոսը էությամբ մնում է Աստված, բայց ինքը քանի որ մարդացել է, նա պետք է հնազանդվի։ Մեղքից հետո մենք տեսնում ենք, որ կինը պետք է հնազանդվի տղամարդուն, տղամարդը պետք է հնազանդվի Քրիստոսին, Քրիստոսը պետք է հնազանդվի Աստծուն։ Սա այդ շղթան է, որ եթե միտեղ խախտվում է, ամեն ինչն է խախտվում։ Որպեսզի իսկ օրինակը, եթե 10 համարում ասում է, շուկ դնի իր գլխի վրա, ես դրան հետ եկա։ Հեշտակների համար մեծ սիրով հիմա ես դրան եմ հասնում, որպեսզի Խայտարակչյանի։ Ուրեմն ի՞նչն է խնդիրը։ Հեշտակների հետ կապված այստեղ մենք համար ենք տեսնում, չէ՞, որ հեշտակներ կան, իսկ մենակ այստեղ ենք տեսնում։ Մեկնություններ կա, որ ասում են, մազերը ծածկի, որ անկած հեշտակները չգայթակղվեն։ Կտեսնեն աղջիկներ ինչ է, որ նրանք նոյի օրերում իջան և որոշակի գործողություններ կատարեցին, որը մենք հերքեցինք մեր հաղորդումներից մեկի ժամանակ, կարող եք նայել և հասկանալ, որ ոչ մի հեշտակի չի իջել, դա սովորական մարդիկ էին։ Այսինքն հեշտակները գայթակղվում են կանանց մազերից։ Բնականաբար, այսօր շատ անգամ, մի քանի օր առաջ անկեղծ ձեզ ասեմ, որ Երուսաղեմ զրուցեմ ունեցել էլի աստվածաբանի հետ, ուղղակի հրեական ավանդությունների հետ կապված հարց տվեցի, գլխաշորների հետ կապված։ Ինքը պատասխանեց, որ այսօր կանանցի քիսերոշը, այդ գլխաշորը, որ կապում են, զու տղամարդու համար է, որտեղ տղամարդիկ որոշել են, որ իրենք պիսկ գայթակղվում են, եթե մազ են տեսնում, դրա համար կանայք ամեն ինչ անում են, որ մազ չի երևա։ Բայց մենք պետք է ուշադրություն դարձնենք, որ հրեշտակը, ո՞վ էստե հրեշտակը, այլ եկեղեցուց եկած սուրհանդակ էր։ Գարկը տեսներ ինչ որ մեկին մազերը բաց է եւ կասեր, հա, ամուսնացած չի գնամ ուզեմ։ Ես համոզված եմ, որ այդպես չի կարող լինել։ Այստեղ խոսքը գնում է ուղղակի, շատերն են փորձում գտնել, որ հրեշտակը չի կարա պաշտպանի։ Հրեշտակը, հրեշտակի պաշտպանության տակ չեն։ Հրեշտակները ներկա են գտնվում ծառայությունների ժամանակ, մենք չպետք է դա մերժենք։ Ես մի քանի համար եմ ուզում ցույց տալ, որտեղ հրեշտակների իմաստը մեր կյանքում դա պաշտպանությունն է, ծառայական հոգիներին գրված։ Այսինքն չի կարող հրեշտակը այդ կնոջը արդեն էլ ծառայի, պաշտպանի, եթե ինքը անտեսում Աստծո կանոնները։ Եբրայցից 1:13-ում մենք կարդում ենք, Եբրայցից 1:13, որ հետո ինչ որ մեկը չասի, Տեր Աստված, ես ամեն ինչ արեցի, ինչու՞ ես ինչ պաշտպանում։ Չէ, ինչ որ հարցեր սխալ ես անում, հետո էլ ակնկալում ես պաշտպանություն։ Խնդրեմ, 1:13-ը կարդա Եբրայցից։ 1:13-ը դա է հավանաբար խոսում, որ ծառայողական հոգիներ են, կարող են տանը կարդալ։ Հա, դե բայց 4:9-ը կարդա, հենց առաջ կորինթացից 4:9-ը։ Հենց Պողոսն է օգտագործում հրեշտակ բառը։ Որովհետև ինձ այսպես է երևում, թե Աստված մեզ առաքյալների շատ հետին արավ մահապարտների պես, որովհետև աշխարհի տեսարան եղանք հրեշտակներին էլ մարդ կանցել։ Տեսարան եղանք։ Պողոս այնտեղ ինչ է խոսում, որ տեսարան եք լինում, հրեշտակների տեսարան եք լինում։ Ուրեմն դուք ինչ արեք, եւ մարդիկ են, միչեւ այդ կարդացի, չէ՞, 10:32 կորինթացիներ, որ ոչ մեկին չգայթակղեն, այսինքն ժողովարանում գտնվող հրեային, ժողովրան գտնվող հույնին, որ ուզում է հրյա դառնա, ժողովրանում գտնվող Աստծո եկեղեցում, թե հրյա Հիսուսին ընդունող, թե հեթանոս, ազգերից եկած Հիսուսին ընդունող, եւ այստեղ շեշտվում է, որ տեսարան ենք դառնում եւ հրեշտակներին, մենք պետք է մեզ պարկեշտ պահենք, այսինքն մենք չպետք է թույլ տանք այնպիսի բան, որը թույլատրելի չէ։ Հիմա մի քանի համար էլ կուզեի ներկայացնել, 11:12 համարն է շատ հետաքրքիր։ Ին լավ, չասեցինք, իսկ ինչ է նշանակում իշխանությունը։ Այստեղ շուկ բառը չկա։
Ես էլ բառը ասեցի իշխանություն։ Իշխանի չդրած տակը իշխանություն բառն է ասված։ Ես բառազեցի ու ասեցի։ Այստեղ իշխանություն դնի, իսկ դա տեսանելի էր։ Իշխանություն, այդ քողը, որ քող չէ, գլխաշորը, որ կապում էին, դա մենակ սովորական գլխաշոր չէր։ Ինքը իր վրա զարդարանքել էր ունում կանանցի բաներ, որը նույնի շատ անգամ լինում էր կոպեկներով էր հավաքված լինում։ Լավ, այս դեպքում տրամաբանական հարց է առաջանում, եւս մեկ հարց։ Հա, հարցը փոխվեց այն ժամանակ եկեղեցի մտնելիս, գլուխը ծածկեն աղոթելիս, իսկ հիմա իսկ միթե պետք է այսօր ամուսնացած կինը շուկ դնի իր գլխին։ Ամուսնացած կինը պետք է իշխանություն դնի իր գլխին։ Այն ժամանակ իշխանությունը դա չափվում է շորով։ Հիմա ես փորձում եմ նկարագրել։ Այն ժամանակ, եթե տալիս էին ոսկու կտոր, այդ ոսկու կտորները շատ անգամ զարդարանքի նման կապում էին ճակատանոց որպես։ Դրա մասին օրինակ մենք կարդում ենք Ուկասի 15-րդ գլխում, երբ որ Հիսուսը առակա պատմում է, միքին 10 կոպեկ ուներ, չէ՞, մի տաղադրամ, մեկը կորավ, ու ինքը ընկած ման է գալիս, հետո բոլորին ասում է, տեսե՛, գտա։ Ռեբեկայի դեպքում էլ զարդեր։ Զարդեր էր։ Այսինքն սա նշանվելու ժամանակ տրվում էր։ Այն ժամանակ այդպես չի եղել, որ նշանի մատանի մենակ դնեին։ Այսինքն այդպեսի արարողակար կար։ Ամուսնացածներ ունենում այդ նշանը, որ ինքը գլխին մշակույթային է։ Մշակույթային էր։ Աստվածաշնչյան ինչ որ կանոն չենք տեսնում։ Այդպեսի կանոն չկա։ Այսինքն Պողոս առաքյալը տվյալ ժամանակի մշակույթը ընդունում էր։ Չէր էլ մշակույթը։ Եթե այն չի հակասում Աստծուն։ Հիմա էլ մենք ընդունում ենք, օրինակ երկրեր կա, որտեղ ընդունված է, որ կանայք պետք է գլխաշոր գցեն, ոչ մեկը չեն գցել։ Իմ հարցը այն էր, որ եթե այսօր կինը դա չի անում, միգուցե մեղք է գործում։ Չէ, ինքը այդպիսի հրաման չկա Աստվածաշնչից, որ պետք է, չնայած հրեաները ման են գալիս թվոց 5-ի 18-ում հրաման են ուզում գտնեն, բայց այդպեսի հրաման չկա։ Այսօր ինչպես կինը ցույց տա այդ իշխանությունը իր հնազանդությամբ։ Դա տեսանելի չի։ Ահա, ես հիմա ծանոթանաս։ Փորձեմ տեսանելի մի օրինակ ցույց տամ։ Առաջի Տիմոթեոս 2-րդ գլուխը բացենք։ Առաջի Տիմոթեոս 2-րդ գլուխ։ 8 համարից խնդրեմ կարդա։ Էլի աղոթքի մասին է։ Արդ կամենում եմ, որ մարդիկ ամեն տեղ աղոթք անեն, սուր ձեռքեր բարձացնեն առանց բարկության և երկմտության։ Այնպես էլ կանայք վայելուչ հագուստով, ամոթխածությունով և պարկեշտությունով իրենց անձերը զարդարեն ոչ թե հյուսվածներով, կամ ոսկիով, կամ մարգարիտներով, կամ թանկագին հանդերձներով, կամ գլխաշորով։ Իրականում այստեղ գլխաշոր բառը նշանակությունը կա, եթե մենք վերլուծում ենք։ Այն ներսի մարդով է։ Նկատեցինք, որ Տիմոթեոսին, որ գրվել է, Տիմոթեոսը Կորինթոսում էլ է եղել։ Մենակ չի եղել։ Տիմոթեոսի նամակի մեջ նույն միտքն է գրում։ Հավանականություն կարող է լինել Տիմոթեոսը Կորինթոս էլ գնար, եւ պետք էր գնար, այդպես էլ տալիս է։ Իսկ այստեղից իհարկե թեմայի հետ կապ չունի, միգուցե դա առանձին նայենք։ Միթե այստեղ Պողոսն ասում է, որ մազ կարճ մազերով կանայք անարգում են իրենց տղամարդկանց։ Խոսքը այստեղ կարճ մազերովի մասին չէ։ Այն ժամանակվա ավանդությունով, ու երբ որ 11-րդ գլուխը նայում ենք, ոչ միայն 11-ի հիմքի վրա նայում ենք թվոս 5-րդ գլուխ, որ ժամանակին հրյա կնոջ մազերը կտրում, երբ որ նա անարակ էր։ Դրա պատճառով։ Այսօր այդ խնդիրը չկա, անառակության խնդիր կամ այն ժամանակ նույնիսկ հանելն էլ, այդ շուկը եթե հաներ անառակել էլի, ասենք էլի այդ խնդիրը չկա։ Այն ժամանակ արգելված էր ացիլել գլուխը, բայց կանանց հետ կապված Սուրբ Գիրքը տալիս է թվոց 6:2-ում, որ կանայք էլ պետք է ուխտ պահեին։ Այսինքն բնականաբար իրանք էլ իրաց մազերը չպետք է կտրեին, երկարացնեին, հետո կտրում էին։ Ինչքան էին կտրում, դրա մասին խոսք չկա, քանի որ կանայք առանց դրա էլ իրենք գլխաշոր ունեին, առօրյա կյանքում դա չէր էլ նկատում, որ նա կտրել է։ Իսկ այստեղ 16 համարում, որ Պողոսն ասում է, մենք
այդպիսի սովորություն չունենք, հակառակ սովորություն, գլխաշորիա թե ծածկոցից զուտ։ Ինչ սովորության մասն է խոսքը։ Մի վարքյան հիմա դրան էլ կհասնենք, Տիմոթեոսին միքը ավարտենք, նոր գնանք։ Տիմոթեոսում մենք տեսնում ենք հատուկ շեշտված աղոթքը։ Ուհ։ Որ տղամարդիկ աղոթքան են առանց բարկանալու երկմտելու, այդպես է կանայք էլի աղոթքան են։ Նույնը Կորինթոսի խնդիրն է։ Այստեղ մարգարեանալ բառը չկա գրված, չէ՞։ Կարծես թե չկա, բայց ինչ որտեղ կա։ Տեսնենք որտեղ է։ Ուրեմն, ու ինչ են կարդում, այդպես կվայելի պարկեշտության, աստվածապաշտությամբ հանձն առած կանանց, բարի գործերով, կինը թող հանդարտությամբ սովորե։ Ամեն հնազանդությունով, կնկան հրաման չեմ տալիս սովորեցնե, ոչ էլ մարդի վրա իշխե։ Իսկ եթե մարդի վրա իշխում է, դա նշանակում է, որ 16-րդ գլխում է գրված ծննդոց, որ Աբրահամը լսավ իր կնոջ Սառային եւ Հագարին ուզեց, եւ դրա պատճառով Իսմայելը ծնվավ, բայց Աստված 10-քանի տարի լուրր էր եւ հետ ընկավ խոստումնքի որդին ծնվելու, այդ խոսքը մնալ։ Այսինքն, հա, այդ թեմա մենք կշարունակենք այլ հաղորդումներում, բայց միթե կինը չպետք է սովորեցնի եկեղեցում։ Խոսքը նրան չի վերաբերվում, որ ընդհանրապես չպետք է սովորեցնի։ Բերեք այս թեմա մենք մենք այլ առումով նայենք։ Մի փոքրիկ բացեմ, մենք հատուկ պետք է շեշտենք ժողովարանում թե եկեղեցում։ Դե այնպես էլ չլինենք, որ Աստվածաշնչում մի բան գրած է, մենք սկսում ենք մեկնել։ Ըստ մեր ուզածի։ Ես չեմ մեկնում, հիմա ուրիշ բան ասեցի։ Պողոս Առաքյալը 14-րդ գլխում Կորինթացիներ 34 համարում գրված է. «Ձեր կանայք եկեղեցիներում լուր մնան»։ Հիմա հարց է գնում. Ինչ է եկեղեցիներ։ Բայց չէ՞ որ Կորինթոսում հավաքվում էին ժողովարանում, սինագոգայում։ Ինչ է եկեղեցին։ Եկեղեցին, Աստու եկեղեցին, դա համայնքն էր։ Համայնքը իրենից ինչ էր ներկայացնում, մի փոքրիկ բացեմ։ Համայնքը այնտեղ հավաքվում էին Աստծո ժողովուրդը, հա, Աստծո եկեղեցին, ոչ թե ժողովարանում, այլ առանձին, ինչի համար։ Օրինակ կարող էր լինել ինչ որ մի բան դատել, այսինքն դատավարություն անել, որոշում կայացնել, եւ այստեղ մենք տեսնում ենք, մի համար եմ ուզում ներկայացնել Սուրբ գրքից, երկրորդ օրինաց 23-րդ գլխի առաջի համարները, ես չեմ ուզի հիմա բոլորը կարդանք, ես ընտրված կարդամ, նույն այդ բառը, ժողովք, այստեղ օգտագործված, ու նկարագրում է, որ ովքեր չեն կարող մտնել Աստծո ժողովքը, Աստծո եկեղեցի։ Սա համայնքն էր, սա հավաքման տեղը չէր, որ ծառայություն էին անում։ Սա համայնքն էր, որտեղ որոշումներ էր կայացվում, մեկին ընդունել, մեկին հանել, դատավարություն։ Եվ դատավարության ժամանակ կարծես թե տղամարդկանց ձայններ ավելի բարձր, կնոջը թույլատրելի չէր։ Մի փոքրիկ այդպիսի բան։ Լավ։ Եկեղեցու գաղափարը ես ուղակի բացեցի, մի փոքրիկ բացեցի։ Մենք հետո կնայենք։ Ես չեմ ուզում լիովին կենտրոնանանք, որ եկեղեցի միայն դա էր։ Վերջիվերջո եկեղեցին Աստծո եկեղեցին է։ Պողոսը որ ասում է Քրիստոսի եկեղեցի, նկատի ունի մարդկանց։ Չէ, ես խոսքը չեմ ասում, որտեղ Աստծո շունչը ուսումնասիրում նաև, որտեղ ավետարանում են նաև եւ այլն։ Մի րոպե։ Եկեղեցի ասում, վերջո սինագոգից Պողոս ասեց, ես գնում եմ, կներեք, բայց ինքը սինագոգում մնաց։ Հաջորդ պահին տեսնում ենք սինագոգում մնաց։ Դե ինքը գնում էր երեսներ էր նշանակում, որտեղ երես նշանակում։ Երեսները սինագոգում չէր կարա նշանակել։ Նայ, ժողովքում ինչ երես։ Նայ, ժողովքում ինքը երես էր, սինագոգում ինքը երես չէր։ Ինքը սովորական, հա, ժողովքը, բայց տնային խմբեր կային, չէ՞։ Այո, տնային խմբեր, բայց դա այնտեղ այն վայրը չէ, որտեղ տնային խմբում կարար կինը խոսար, թե չէ։ Համար թողնենք այս թեման, մի առիթով նայենք կնոջ դերը եկեղեցում, ինչպես պետք է նանա, ինչ կարա ասի, հովիվ կարա լինի, կարա դպրոցի ուսուցիչ լինի, այն թեմա է։
Ha, ուղղակի պետք է մենք ֆիքսենք, որ եկեղեցի ասելով իրենք շաբաթօրերը չէին հավաքվում. Շաբաթօրերը հավաքում են ժողովարանում, դա պետք է հիշենք, մինչև 60-ը կամի ժամանակ, որ եկեղեցին առանձնացավ. Այո, այո, հետո փոխվեց արդեն, մինչև 64 թվականը միասին են հավաքվել. Սա ես չեմ ասում, Սուրբ Գիրքն էր ասում, նամակը որտեղ ուղարկեցին, նամակը 15-րդ գլուխ կարգելոց, 15 գլխի, 21 համար, 20-21 համ ուղարկեցին ժողովք, ներողություն, ժողովք չէ, ժողովարան. Չեն ուղարկում ժողով, սա լուրջ մանրուքա, որը շատ անգամ անտեսվում է. Այսպիսով մենք համարյա վերջնական եզրակհանգման եկանք և այս 16 համարը սովորություն, հենց այդ սովորության մասին է, որ այդ օրը իրանք, այդ դարում իրանք ունեին սովորություն, որ կինը պետք է տեսանելիորեն ցույց տար, որ տղամարդու ունի տեր ու Այո, այո. Այսինքն ով հակառակվում է սովորությանը, կներեք, այսօր մեր սովորությունը սենց է։ Եվ եթե խախտես, կպախարակես։ Երկու համար էլ կարդանք ու նոր 16-ին անցնենք ավարտելով, չէ՞։ Նայ, 11-12 համարը շատ անգամ մարդիկ բաց են թողնում, ինչ ասեմ, դարձյալ մեկնում է 11 համարը, մեկնում է 10 համարին։ Դարձյալ ոչ կին առանց մարդի, խոսքը գնում է առաջի Կորինթացից 11 գլխի, 11 համարի, առանց մարդի և ոչ էլ մարդը առանց կնկա ու շեշտում է ինչ բար, տերումը, տերումը, իսկ ինչ է նշանակում, երկուսը տերումը, այսինքն այն ինչը որ պետք է Աստված իրականացնի, պետք է երկուսն էլ գտնվեն Քրիստոսում, այսինքն կինն էլ Քրիստոսում պետք է լինի, տղամարդն էլ Քրիստոս, Աստծո մարդ պետք է լինեն։ Դրա մասին 7-րդ գլխում ենք կարդում, մի պահ մեզ թույլ տանք, 7-րդ գլուխ կարդանք Կորինթացից 39 համար, կինը կապված է օրենքով, քանի ժամանակ որ նրա մարդը կենթանի է, բայց եթե նրա մարդը ննջի, ազատ է ում հետ որ կամենա ամուսնանա, միայն թե տերով, նույն այդ տերումը բառն է օգտագործ։ Այսինքն Պողոսը ինքը շատ է օգտագործում, Եփեսացի գրքում կա, Կողոսացի գրքում կա, որ երկուսը պետք է տերում լինեն, որպեսզի Աստծո նպատակը իրականանա, որ տղամարդը Քրիստոսին գլուխ համարի կինն էլ իրեն։ Այսինքն այդ կանոնները, որպեսի որ Աստծո ստեղծած իդեալական, հա, կանոնը գործի, ընտանիքը, միայն տերում պետք է լինեն։ Դրա համար երբ որ մենք 11 գլխի 11 համարը անտեսում ենք, մենք ամեն ինչ կարող ենք մեկնել։ Իրականում այստեղ խոսքը գնում է, որ միայն տերումը գործում, որ կինը ինքը մազերից չի հանել, քողը ընդհանրապես ասում է, ես ոնց կուզեմ կանեմ, տղամարդն էլ հլո հնազանդ, ճիշտ է, ներսում ինքը իրան ուտում է, Տիմաթեոսում ան նկարագրված, ինքը իրան ուտում է ու աղոտ քանում բարկացած, բայց սուսանում, բայց Պողոսը ասում է, դու տղամարդ ես, երբ որ բարկացած ես ու լուր ես մնում, Պողոսի ասածը դա էր։ Եվ դիտոչ իդեալական վիճակը, որ նկարագրում է 12 համարն է, որովհետև ինչպես որ կինը մարդից եղավ, այդպես էլ մարդը կնկա միջոցով, բայց ամենը Աստվածանից ու հավաքվումը, ու այսինքն ամենը Աստծո մեջ։ 7-րդ գլխում մենք տեսնում ենք, որ այնտեղ կարող էր մեկը բաժանվել, մեկը ամուսնանար, անհավատ, հավատացյալ, բայց Պողոսը կոչեր անում, եթե հանկարծ մեկը բաժանվում է անհավատը, դուք հետո հավատացյալ առեք, հա, անհավատի մի առեք, որպեսզի Աստծո այն սկզբունքը գործի։ Բայց եթե չբաժանվեք, ձեր կինը անհավատա, չբաժանվեք ու նա դարձի կա, ավելի լավ, մի ջանքարակ բաժանվի։ Ուրեմն Պողոսի լրիվ նշանակությունը ընտանեկան բնույթ ունի։ Շատ լավ, շնորհակալություն, հարգելի բարեկամներ, մենք պարզ հասկացանք, որ ընդհանրապես այսօր եկեղեցի մտնելուց գլուխը ծածկել, թե ոչ դրա հետ կապ չուներ ընդհանրապես այս հարցը, դրա համար դադար եք, ում ուզում եք այդ հարցերը ուղեք, միևնույն է, այսպիսի պատասխան կստանաք, եթե նրանք նույնպես Աստվածաշնչով են շարժվում, կապ չունի Աստվածաշնչի հետ եկեղեցի մտնելիս գողով ծածկվել կամ չծածկվել, որ եկեղեցում ուզում եք լինեք, 50-ական, առաքելական, հոգեգալստական կամ ադվենտիստական կամ կաթոլիկ, կապ չունի,
պետք է դադարեցնեք, դա դա ձեզ ոչ մի հոգևոր առավելություն չի տալիս, դա ձեզ չի սրբացնում, դա ցույց չի տալիս, որ դուք հրաշք եք կամ ամուսնացած եք կամ տիրոջ ընդունում եք, կապ չունի։ Կարող եք պարզապես գլուխը ծածկել, եթե ուզում եք, դա ձեր խնդիրն է։ Հարցը դերերի մասին էր։ Թող Աստված տա դրանում ավելի լուրջ մտորեք, որ կանայք դուք ձեր դերում լինեք, տղամարդիկ իրենց դերում լինեն և Քրիստոսին էլ իրենց դերում ունենան, իրենց ընտանիքում ունենան իրենց գլուխ։ Ամեն։ Ամեն։ Այսքանը, մինչև ստեսություն ասելը կառաջարկեի, որ լայքեք, հավանեք, կիսվեք, բաժանորդագրվեք, տարածեք, այսպիսի հաղորդումներ դուք ոչ մի տեղ չեք տեսնի, որովհետև այստեղ շատ լուրջ, խորը և ճշմարիտ մեկնությունները կատարվում։ Նաև, եթե դուք ուզում եք աստվածաշունչ ուսումնասիրել, ներքևում հղում կա, դրանով կարող եք ուսումնասիրել, գումարած մենք արդեն սկսում ենք ամեն չորեքշաբթի ժամը 8-ին Zoom հավելվածի միջոցով հանդիպումներ արդեն դեմարդեմ։ Ժամը 8-ին, մեկ ժամ մեր բանի մաց մասնագետները կլինեն աստվածաշնչի և միասին մենք տարատեսակ հարցեր կքննարկենք։ Միայն այնտեղ, ուրիշտեղ չի լինելու այդ հաղորդումները։ Հրավիրում ենք ձեզ մասնակցել։ Այսքանը, մինչ հանդիպում։ Հաջողություն։